Պարոն Հակոբյան, արդյոք ճի՞շտ են այն տեղեկությունները, որ դուք որպես նախկին ճեմարանական եւ եկեղեցին այսպես ներսից ճանաչող մարդ համակարգում եք Նիկոլ Փաշինյանի եկեղեցու դեմ գործողությունները, մասնավորապես անձամբ զանգում եք կարգալույծ արված հոգեւորականներին եւ շահավետ համագործակցություն առաջարկում։ Շահավետ համագործակցություն։ Ոչ, սուտ է, չեմ ասում չի համապատասխանում իրականությանը։ Ուղիղ ասում եմ, սուտ է։ Եվ խնդրում եմ չշարունակենք։ Այդ դեպքում կարող եք բացատրել, թե ինչու են ձեր անվան շուրջ նման լուրեր տարածվում։ Ես չասացի, խնդրում եմ չշարունակենք, ավարտենք խոսակցությունը։ Պարոն Հակոբյան, հասկացա, որ սուտ են, բայց եթե սուտ են, ձեր կարծիքով ինչու են նման խոսակցություններ հենց ձեր անվան շուրջ։ Հաջողություն ձեզ։